Երևույթ է դա, ուղղակի չգիտեմ, բառեր չեմ գտնում ասելու։ Սա ասենց չի կարող լինել։ Մենք բոլորս բանկեր ունեն, վարկեր ունեն, տուն ունեմ, եւ հետո ոնց պետք է ապրենք, լավ։ Հիմա որ բանկը իմ դուռը ծեծի, ես ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Ասեմ սենց է երևույթը, իրանց շատ պետք է։ Սա ինչ է նշանակում։ Ուրիշ օրինական ձևով չի կարելի ասել, հասկացնել, եւ հետո որ չաշխատենք, ով է տալու հարկերը, վարկերը, մյուսը, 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 ով է տալու։ Բայց օրինական Մեզանից է, չի գնում։ Այո, իհարկե օրինական է։ Սա օրինական Այո, սա օրինական գործում է։ Չէ, գործընթացը, որ խուզարկել են եւ այլն։ Օրինական ոչ, իհարկե ոչ։ Որ խուզարկել են որևիցե մի փաստ, որևիցե մի վատ բան գտել են, ոչ, չեն գտել։ Էդի պետությունը, ես ուղղակի ուզում եմ հասկանամ պետությունը, որ ուզում է տուրիզմը զարգացնի, երկին գալիս է մարդին հյուրանոցից հանում է, ասում է հելի, էդա մեր երկիրը տենց է ցույց տալի։ Կամ գնում են Կորեայից հարվածում են։ Չի կարելի պարզապես, ինչքան կարելի այսպես առանց մնալ առանց։ Ես ասում եմ, եթե երկու օրից էլ չէ, ես գալու եմ ճանապարհը փակեմ։ Ով ինչ ուզում է անի, թող Նիկոլը գա, Նիկոլի դեմն էլ կասեմ։ Թող գա ինձ գործով ապահովի։ Չի կարելի։ Չպատասխանի, մենք այս ճամփեն փակելու ենք։ Ոչ մեկ տուն չի գնա, մինչև լենտերը չբացեն ու մենք չեթան գործի։ Որ մեկն է բերելու իմ տունը պահելու։ Ոչ մեկ։ Երբ որ պետք է, ներողություն, երբ որ պետք է պարոն Փաշինյանը ընտրվեր այն ժամանակ, երբ որ կանգնեցինք պարոն Ծառուկյանի հետ պարոն Փաշինյանի կողքը, Երևան Սևան տրասը այս աղջիկը փակեց, որ Փաշինյանը ընտրվի, որ այսօր գա մեզ այս սենց անգոր թողնի։ Օգնելու համար շատ բաներ արեցինք։ Շատ բան արեցինք մենք իր համար, բայց հետո Այո, այս այստեղ պատասխանը ստացանք։ Այո, Սերժի մարդն է, այո, հենց Սերժն էլ անում է ամեն ինչը։ Իրանց ձեռով այդում Մենք եկենք ոչ մեկին չվերագրենք, մենք ուղղակի խնդրում ենք, մեր դռները բացենք, մենք աշխատենք։ Իրանց նստացնում։ Պարոն Ծառուկյանն էլ Աստված միշտ ինքը ասում մարդ է։